Parepse zarkelikti dogner, pari yereko, mer yereki anonov, işpes amen şapat yirguşapti yereko nere, tsezik energayanank menk yerekov, kani vor menk korzagits nerenk, yev masnaket nerenk, mez men yurakançuru, arantsin ir hedakçuneru sahman neren ners. İmanonos Doktor Harutyun Sağaryan'e, yes aysor gıspagim hipnosapujutyam, 40 yev kich mi aveli dariner, Tasagan Pujishkutyan Zarayelen Verche. İm açise Şahen Karabedyan'ı, pari es segat Şahe Gırgin Ankam. İsk ir açin gıkıtnıvi Dikran Voskeriçyan'ı, vorun yerekin zanotek artentuk. Yemen gaz haydakiri gıbardin ki kia İngneşarji Yüngerütyan Arkarjan Dınırın, Baron Onik Mehrabyan'ın, İçbesnaye Maştos Koleji Dınırın, Doktor Garbis Deryanin. İnչպես իմացած կլակ, ցեզ մանոնք որոնք մեզի գտեւին ամեն երկու շաբթի, մենք արդեն սկսած ենք սիրելի բարեկամներ միտք մարմին մեր գետրոնեն ներս, որ գտնվի ուր շահը Մոնտե Կարլո ռեստորան 7258 ֆուտիլի վրա Kamersen mi kiç aveli var, tabi aşkım kalı aden aç serki vra, içine lo aden sağ serki vra. Yevur hemen aş çorek şapti yevus, vağı çe müsora. Jama vetsin, hrabiru men çerpolora, aş ankan barz, xorur tak tutyan hamar, yev men tezi bidin ergayatsinen ki mer haydakire. Ուտը շապատներով վրա դեվելիք, դուք այդ օրը պարզապես պիտի իմանաք մեր ծրագրի մասին, վճարում չկա, ծրի է, անվճար է, ուրիշ ձևով ինչպես կարելի ասել, անվճար, ծրի, խորհրդակցական կարգով, դեգանալու համար և այլն, ցեզ մա անոնք որոնք բնական առողջության հետամուտ են սիրելի բարեկամներ, Kidem var arokşutyunu gırna ampınagan alırlar çe. Ampınagan azin tenerov abruh martik. İç gitnam buna sakar sunun tom. O ki hangarvaz. Hangarvaz arokşutyun ga. Menk bidi porsenk pınagan arokşutyan ıskıspunkneri cezi pohantsel. Yep cezme anonk voronk eda kırkırvazen işbesisi. Vağı çe müsor, çorek şap diyor, jamı vetsin, mer yereke hom bidi illan, içpes ansiyel şapat oneyink. Yev cezi bidi zegutsenk, mer zrakri utu şaptı vavara devo, mara masutyunneru masin. Cezme anon koron kuzen şarona gelmeziyet, aynı adene vor pokrik vucarumi maharç kırna hastır zvil vor, ürakançur hanti bumi amar, dizagheli tası dolare, yete, yete ay 10 դոլարն ալ չեք կարող վճարել, այդալ մենք կզեղ չենք, կարևոր այդը, որ դուք հետաքրքրվիք բնական առողջությամբ, որ դարիքներուն համար կարևոր է դիկրան։ Ցանկացած տարիքի, ովքեր հետաքրքրված են գիտելիք ստանալու, առողջ տարիքի համար մինչ 80 տարեկաններ մինչ 80 անգևերջը չեն հետաքրքրված։ Կա հետաքրքրվի։ Ջորջ Բերնարդ Շոյին հարցուցելն 95 տարեկանին ինչ կնես տուն, ես տակավին գուստնիմ սերը, ամբես որ ձերություն հասկացողությունը, մենք այս մասին ասկի առաջ խոսեցանք չէ, ձերություն հասկացողությունը, եվ ուրեմն ձերություն հասկացողությունը հիվանդակին վիճակ չէ, սիրելի բարեկամներ, ձերությունը պարզապես հելթի առողջ ձերանալու մասին է, որ մենք մտահոգ ենք, եւ ցեզ մա անոնք, որոնք կուզեն տարիքը ապրիլ առողջ կերպով աբահովը սկսվունքներով վրա արդեն իսկ գրնան օգտվիլ մեր ութը շապտվա վրա դևող մեր այդ ծրակրեն։ Ամբես որ գրգին անգամ հրավեր ցեզի մենք կուզենք անպայման ցեզ դեսնել չորեք շապտի օր, վաղը չէ մյուս օրը, չորեք շապտի օր ժամը 6-ին Մոնտե Կարլո ռեստորան այսպես 7258 ֆուտիլ բողոտայի վրա, որ պիտի համտիպիկ մեր երեքին այդտեղ ողջ առանց
Televizyonu mi çamudutyam çe? Gentani. Ուղագի հանդիպում։ Հիմա մենք այստեղ խորակրած ենք բնական առողջություն ապահովելու համար։ Ինչ պետք է հասկանալ շահի բնական առողջությունը ասելով։ Բնական առողջությունը իհարկե ինձ որ կարելի ասել, քանի անգամ շեշտել ենք mind body medicine որ նրա մեջ յոգա եւ շուտ միտ մարմին գնայիս անտերեն չենի մանալ միտ մարմին կենտրոն եւ շնչարությունը meditation-ը կենտրոնացնելը հոգումը այո meditation մտածմունքը չէ ամբողջ այս տեխնիկները եւ էներգիներից օգտվելը կարող է իրանց առողջության համար շատ լավ լինի Դիկրան տուն առողջ բան առողջություն սերովիչ կհասկանաս։ Բնական առողջություն։ Բնական առողջություն։ Մի շատ բարձ բան ասեմ իր հայրենակիցներին, որ առողջությունը միայն չի պատկերացնեն որպես բուժական իմաստով, ինչ որ որևէ հիվանդությունից բուժվելու, դա իր հերթին։ Նաև շատ կարևոր է առողջ լինել ինչ իմաստով։ Օրինակ հասարակ մի բարձ բան ասեմ, տարեց մարդիկ, ովքեր մարզանքներով չեն զբաղվել ու մարմինը կսկսված է, մի պարզ օրինակ բերեմ, ինչից են մնիս մարդիկ դժվարանում եւ նեղվում այդ բանից։ Կարես մարդիկ մանավանդ որ ցեկները քարացած են, մկանները քարացած են, մի հատ նստել վեր կենալ ինչքան իրաց համար դժվարություն է։ Մի հատ ուզում են կրանալ մի բան վերցնել, հատակից չեն կարողանում կրանալ վերցնել, մեջքը ցավում է։ Կամ մի ուզում են կտրուկ շարժման թեքվել, հանկարծ բռնվում է մեջքը կամ ոտքը։ Ինչու՞։ Այս այլ հարց է։ Ինչու են մարդկանց մկանները բռնվում, կծկվում հանկարծ, քարացածում եւ ցավում, նստում են դժվարության, վեր կենալուց ոտքերը ցավում են։ Այ արդեն այս հարցի մասին հոտացավ է, այդի պատճառը թե ոչ իրենց մոտ, իրենց մոտ գործածության բակասն է։ Հիմա պատճառը հետեւյալն է։ Մենք այդ խանգարված վիճակները, ցավոտ վիճակները, դժվար շարժումները համարում ենք մեկին անվանում ենք հոտացավ, մեկին անվանում ենք իշաս, մյուսին անվանում ենք ռադիկուլիտ, ասենք ավելի ծայրահեղ վիճակներն են։ Բայց մինչև այդ տեսեք ինչ է կատարվում սիրելի հայրենակիցներ, երբ որ մարդը չի վերջացնես Ուրեմն արի տանք մեր բարեկամին շնորհակալություն բարի եկեց հրամեցեք անջատեցին Ուրեմն մի պարս բան արդեն որ մարդը երբ որ դժվարանում է անդադ այդ վիճակից նեղվում է չէ ծրվես թեքվես մի բան վերցես հանկարծ օյ մեջքս բռնվեց կամ այսպես արած բռնվեց ու սկսում է նեղվել ոչ մի հատուկ լուրջ բան չի կատարվել բայց արդեն ստրես է Եվ այդպես օրեցոր սկսում է վախենալ, հանկարծ չկրանա չբռնվի, ուրեմն խնդիրն ի՞նչն է կայանում։ Որովհետև երբ որ մարդը իր մարմնի ճկունությամբ չի զբաղվել, ամենահասարակ մարզակները որ չի կատարել, նախապես չի պատրաստվում, որ ավելի ճկուն լինի, հանգիստ ցնկաչուկ նստի, հանգիստ ծալապատիկ նստի, վեր կենա ու չվախենա շարժումներից, ով որ չի արի քարացած է, արդեն անտրամադիր է, վատատես է դառնում, վախենում է դուրս գալ քայլել եւ ավելի համարձակ շարժումներ կատարել եւ դա արդեն իրեն համար դառնում է կուտակվող ստրես։ Նա կյանքում դառնում է։ Բիդիկայի ես ստրեսային միջակայքերի մասին ներառություն ու միտքը պարոն Սաղարյան։ Հիմա խնդիրը նաեւ այն է, որ այս մարզանքների, մանավանդ յոգային մարզանքների միջոցով ճկունությունը կամաց-կամաց զարգացնելով, քարացուից դուրս գալով, մարդը արդեն ազատվում է այն վիճակից, որից անտեղի տեղը խեղճանում էր։ Միթե դա արդեն առողջություն չի, արդեն դա առողջության է տանում։ Արդյոք տարիքի հետ կապ ունի այս տվոճ։ Տարիքը այնքանով կապ ունի, որքան ժամանակի հարցն է, ով որքան ավելի արագ է բացվում, ավելի արագ է հաղթահարում այդ դժվարությունը, եթե տարիքով է, մեղը մեկատարում, բայց բոլոր դեպքերում հնարավորինս չափ պակասեցնում է այդ կարևոր այս երկրի մեջ գլխավոր առողջական խանգարումներն մեկը քիրությունն է։ Եվ քիրությունը նստակյաց կյանքի։ Քիրությունը եւ քիրությունը մանավանդ բատանիների մոտ։ Դա հիմնականը ուտելիքի ձևից, ուտելիքներից է գալիս։ Ուտելիքի ձևից եւ նաեւ թերևս մարզանքի պակասից։ Չեն գնում, չեն զբաղ, ակտիվ շարժվում չեն։ Բզդիկները չեմ գիտեր ծեր դունորում մեջ փոքրիկներ կան, դե ոչ ընտանիքներ կան, որոնց փոքրիկները 4 ժամ, 5 ժամ, 6 ժամ օրական տելևիզիոնի առջև տնդված բաճարները կան, չէ՞, ադոր Եվ այս երկրի մեջ ժողովրդին 165%-ը գրնակ երևակայել, սիրելի բարեկամներ, որ քիրութենը կտարապին։
ակիրությունը իրանեդիչ կպերը շահի։ Հիվանդություն, լիվր, իրա լիարտը կարողա յուղը շատանա եւ ուրիշ հիվանդություններ տա։ Որոնց մեջ շակարախտը, այո, էներգի փոխումը, որոնց մեջ արյան քերջնշումը, շատ ուրիշ հիվանդություններ, շնչարական խանգարումները։ Դրան գումարած փորի ցանրությունից մեջ կնե ցավում։ Երիկ ամենն է սկսում ցավել։ Այս փորը քաշում է ցանրությունից ինքն է խեղճանում։ Սեղմում է ստամոքսին, սրտին, թոքերին, չի թողնում ազատ շնչառություն կատարել։ Եվ մարդը փնտրում է պատճառներ ուրիշտեղ, թե ինչու է նեղվում։ Այնինչ արդեն փորը նեղվում։ Փորը այդտեղ ինքը պետք է իմանա, թե ինչի է։ Իհարկե Տիգրանը մեկ այդ շեշտեց, որ չկույնացնել մարմինը, իհարկե այս տեխնիկները, որ մենք կարող ենք սովորացնենք, օրինակ մարդիկ, որ եթե ծանր բան են ուզում վերցնեն, ճիշտ շունչի ձևով ճիշտ վերցնելը սկի ժամանակ մեջքի պրոբլեմ չեն ունենալու, որովհետև ձև ունի վերցնելը, չի տարբերում, ուզում է տարիքը բարձր լինի, քիչ լինի, այս ամեն տեխնիկները մենք կարող ենք սովորացնենք։ Կարո՞ւմ շաբաթ առաջ հարց եղավ յոգայի մասին այստեղ, եւ մեր բարեկամներն ոմանք կարծես շփոթի մեջ էին, թե յոգա ասելով ինչ պետք է հասկանան։ Ես հիմա այստեղ ցանկ ունեմ, որ յոգայի կորզածությունը գրնա օգտակարը լալ։ Այդ ցանկը բզդիկ մներկայացնենք իրենց, որոն վրա գրնա։ Ճիշտ է, այսպես յոգային գիտելիքները, յոգայի ոչ թե գիտելիքները, փարիքները։ Փարիքները եւ գիտելիքները։ Եվ գիտելիքները, օրինակ հավելյալ առածքականություն մարմնի։ Այդ յոգան ինչպես կնվաստի այդ flexibility, առածքականության, մկաններու այսպես ճկունությանը եւ նաեւ կա հավելյալ էներգիա մարմնել ներս, ինչպես կգոյանա հավելյալ էներգիա։ Այս ամբողջ այս տեխնիկների միջոցով կարող ենք այս սրանք մարդկանց մեջ դեվելոփ անենք ու աճացնենք, զարգացնենք այս տեխնիկը։ Պիտի այստեղ պարոն դոկտոր Սավերյան շատացնենք, յոգայի մասը 8 տարեկանից կարող են մասնակցեն եւ իրանց շատ իրանց դպրոցի համար, իրանց կարդալու համար, իրանց մարմինի համար շատ օգտակար է կենտրոնացման։ Եվ ճիշտ ասած կարող եք էսի բացատրեք, թարգմանեք, հյումանիթի սովորացնում է այս համակարգը։ Այսինքն ի վերջո յոգայի միջոցով քիչմը մարդկայնականության, քիչմը համաշխարային դեսաթաշտի բնավորությունը, ուրեմն այստեղ նաև իշխած է իբրև մարամասություն, ավելի զորավոր եւ ավելի այսպես տոգուն մկանային դրություն։ Այո։ Եվ մկանային եւ մտքային միասնական կայուն։ Որոնք ընկերակցի նաև մեջքի ցավի թեթևացումը։ Այո։ Եվ այստեղ իշխած է նաև բոլորը յոգայի բարիկները, սիրելի բարեկամներ, մարսողության քյուրացում, այսինքն ադիկա յոգան գմնվաստ է նաև մարսողության միջոցը, շունչը, ճիշտ շունչը, շունչին գումիդիքան, բայց հա, բայց մարսողության համար դոկտոր Սավարյան, շունչի տեխնիկները շատ գնվաստ են, այո, եւ այստեղ հիշված է նաև թիմատրական դրությունը, իմյուն համակարգը մարմնին մեծապես կօգտվի յոգայի միջոցով, յոգայի մարզանքներով միջոցով, եւ նաեւ ուրեմն մարմնի քաշի թեթևացում, իշխած է այստեղ լավ սկալու հավելյալ ինքնակիտակցություն, զգացում, լավ սկալու, եւ ասոնք իշխածները, սիրելի բարեկամներ, միայն կարգմը օգուտներն են, որոնց մասին արդարացանք մենք։ Եվ եթե այդ յոգայի, որոն մասնակիցները ունենք մենք, այդ յոգայի փորձարության կամ փորձությանց, հա, փորձության եւ փորձարության ենթարկեք ցեզի, ադիկա չի նշանակել ոչ ծեր կրոնական սկացումներուն հակատրվի, ոչ ծեր ինչ գիտնամ ընդանական գործունեության խանգարը, ոչ ծեր ուսումնական, կրթական, մշակութային գործին կնպաստի, այլ մեծապես ամբողջովին կնպաստի ծեր բնական
առողջության։ Հնական վերական գնման ամեն ինչի։ Եվ այս բոլորը կգազմեն, ինչ որ մենք կոչենք holistic medicine, այսինքն ամբողջական, բնական առողջության հարցը։ Ժամանակին որս եմ հիմա ալտերևս, Հիպոկրատի ընդհանրական բժշկությունը հիմնված էր մարմինը բուժելու այդ գործողության վրա։ Հետևանքները բուժելու, հետևանքները։ Հետևանքները բուժելու, հիվանդ օրինակ բժիշկի իր ախտաճանաչումը գնա, արյան կրունչում գնա, կտեսնե, որ հիվանդը շակարախտ ունի, առասիկա շակարախտի տեղն է, եւ քիչ մնալ սննդականոնիտ հետևե, եւ հարցը կպակվի։ Միշտ էլ ամբողջ օրգանիզմն է, որ պետք է բարելավվի, եւ ոչ թե միայն շակարախտի, եւ կամ ինչ գիտնամ ստամոքսի գերի, եւ կամ ջնշումի, եւ կամ ինչ գիտնամ հոտածավի, եւ այլն, եւ այլն։ Ամենից որ այս հոլիստիկ, անգլերեն փարը հոլիստիկ, ամբողջական մոդեցումն է մարդկային առողջության, որոն ինչպես ասի 8 շաբաթներու ընթացքին ցեզի պիտի կարենանք մենք վարժեցնել, սորվեցնել անորոս սկզբունքները։ Եվ ինչպես ասի քիչ առաջ, սիրելի բարեկամներ, վաղը չէ միսօր, չորեքշաբթի ժամը 6-ին, խորհրդակցական ցայնով, գամ լրատվական դեղագրության մտահոգությամբ ցեզ հրավիրում ենք Մոնտե Կարլո ճաշարանի սրահներին մեկում մեջ, և առանց վճարումի, ասիկա շեշտենք, քանի որ մեր բարեկամները սերովիտին մտահոգ են նաև, եթե մտահոգ են, եթե մտահոգ են։ Հիմա կմտածեն այդ մասին։ Հա։ Իրավունքը անգամ տելեֆոններն էլ… Հա, տելեֆոններն էլ բացատրենք ձեզի, սիրելի բարեկամներ, գրնակ զանգել այս կայանը ժամը 2:05, այստեղի թիվն է 8-1-8-353-5200, իսկ հավելյալ երկու թիվերն են 8-1-8-352-7-7-1-8, իսկ երրորդ թիվը, որոն գրնակ զանգել 1-3-2-3-4-6-4-0-1-6-7, ամենց որ ձեզի առատ տեղեկություններու համար միջոցներ կստեղծենք, որպեսի կարենակ դուք, իսկ եթե այս տելեֆոններուն չեք ուզեր օգտվիլ, ուղղակի ելեք եկեք ժամը 6-ին չորեքշաբթի Մոնտե Կարլո ռեստորան։ Հիմա այս յոգայի մասին խոսեցանք, սիրելի բարեկամներ, կենտատրեմ, որ բավականին դեղյակ մնացին։ Ուրեմն անցնենք մենք բնական առողջություն ապահովելու ուրիշ միջոցներու մասին։ Որակ ստրեսի մասին ինչ կուզեի լսել դիկրան։ Ստրեսային վիճակներու կոնտրոլ կսենք, որ ինչ է պետք է հասկանալ ստրեսային վիճակսելու։ Այսինքն ցնցումն այն խանգարող պատճառները, որը մակցում է մարդու տրամադրությունը կամ լարվածություն առաջանում, ասկում է մտածել, մտատանջանքների մեջ է ընկնում, միտքը լարված է, և դրանից ինքան ընդհատ ամբողջը լարված է լինում որևէ պատճառով, աշխատանքի կամ դեպքի կամ անհաջողության, ու երբ որ ընդհատ այդ տրամադրության տակ է լինում, այս դա է կոչվում ստրես, ասիկան ցնցում, մտքի խաղ, վիճակի խախտում, ցնցում, և ընդհատ մարդը լարված վիճակում է, երբ այդ ժամը ընդհատ երկար է տևում այդ վիճակը մարդու մոտ։ Կարող է ստրեսը մահվան առաջնորդել։ Իհարկե, եթե հանկարծ, եթե լինում են ստրեսներ, որոնք շատ զորեղ են լինում, հանկարծակի եւ շատ խորը, իհարկե նայած մարդ, մարդկա ով ասենք դիմադրողականությունը շատ մեծ է, կարող է մահացու չլինի, բայց ստրեսից կարող է մարդ եւ ինսուլտ ստանա, սրտային ինֆարկտ ստանա, ուղեղային ինսուլտ կստանա, եթե արդեն մի քիչ օրգանիզմ արդեն թույլ է, եթե արդեն այն շրջարությունը արդեն նորմալ չէ, և գիմիքսել գիրը, մեկը միսի վրա ավելացված, անմիջապես թույլ տեղը խփում է, և այս ստրեսը ինքը կարող է այնքան պատճառը չլինի, որքան առիթն է լինում պատճառի բացահայտման։ Ստրեսը կարող է պատճառն են մեկի մահվան, ասենք, ինֆակտի պատճառով մահանա, մյուսը, ասենք, մահանա սիրտը չդիմանա ճնշման։ Գճակի երբեմն, ես տեսած եմ հիվաններ, որոնք սիրտը ուղղակի պայթած է, ճակած է, և քունի մեջ, երևակայեցեք, որ քունի մեջ, նախորդ օրը որքան ստրեսային վիճակի մեջ ընթարկված էր, ես գիտեմ իմ բարեկամ համաշխարհային համբավ վայելած դոկտոր Դևլ
Դովլատյան մը գար, դոկտոր Սրտապան։ Սրտապանը գար, որ այստեղ մեկ շրվա մեջ քեժմը տան սիրտը ճակեցավ, ով գիտե ինչ։ Դե փաստը տեսեք Սրտապանը, չէ՞ տեսեք այստեղ արդյոք փնտրենք։ Սրտապանը բժիշկ է, բայց նա իր աշխատանքի բնույթով շատ լարված էր, ինքը բժիշկը որպես բժիշկ աշխատելով։ Իրեն մոտ էլ փաստորեն արդեն նախապայման կուտակվել էր սրտի վրա ազդելով տարիների ընթացքում։ Որտեղ կյանքի բոլոր ստրեսներն ու պրոբլեմները սրտի վրա է կամ անընդհատ կուտակվում։ Եվ կամ չղային տրության վրա գրնանացել, չէ՞։ Մի պա գալիս է գիրագույն այնպիսի մի աշյանի հասնում, որ մի օր այլևս չի դիմանում։ Այո։ Եվ խնդրեմ, սրտաբան մարդեն սրտից էլ մահացավ։ Սրտից էլ մահացավ, այո։ Ուրեմն նշանակում է չարիքը տարբերություն չի դնում, պատճառը պատճառը բոլորի համար, ով թուլացած է, ով ասենք կայուն է, նույն ստրեսը կարող է մարդուն հեչ ոչ մի բան չանի։ Ինչ պիտի թելադրի իր ստրեսի մեջ գտնվողին, բացի ուրեմն մինչև 10-ը համրը, ինչ գիտնամ, շնչառությունը կողմ է։ Իհարկե շատ, իհարկե ստրեսները շատ տարբեր ստրեսներ կան, բայց որ մեր ստրեսը տարբեր մեթոդներ կա, որ կարող են օգտվեն, չթոնեն ավելի շատ մեծանա։ Օրինակ դեպքը պատահե, տունում են նստե, ստրեսը իրանց համար ավելի վատ կլինի, կարող են այդան մի քիչ քայլեն, կարող են այդան շուկա, սրանք հեշտ տեխնիկներն է, եթե առավելություն կա այդան ավազանները լողանալու, եւ եթե ճիշտուց կարողանան այս մեր տեխնիկները օգտվեն, չի կարող պատահի ստրեսը քրոնիկ էլի, որտեղ կարողանում է միշտ դիմադրի, չի թոնում իմյուն համակարգը շատ կացած։ Սրանք նման մարդու, նման ստրեսային վիճակի մեջ փնուտենեն ներս բուդույթ մգրնա օգտակարելա շայ։ Այո, բնությունը շատերը, բնությունը իրանց շատ օգնելու, որ ջոկ էներգի կա, շատերը ծովը իրանց համար շատ հաճելի է, շատերը պարտեզը, ծաղիկները, շատերը որ ծառը բան շատ կա, օրինակ հողի հետ աշխատելը սարտենգել, այսինքն իվերջո ինքսինք մորնալու մի, այո, կամ փնության այդ շփման մեջ գալու, այո, սրանք ամբողջը օգնելու է։ Ուրեմն բազմաթիվ ծևեր կան ստրեսային վիճակներն դուրսելու համար, այո, այդ բոլորի մասին խոսելու ենք մենք, չէ՞։ Այո, իհարկե կարող եմ ասեմ, մարդիկ իրանց, որտեղ ստրեսը, նրանք որ շատ ուժեղ ստրես ունեն, իրանց համբերությունն էլ ցույց է տվել միջի դեթում, համբերություն չունեն, իրանք կարող են շատ հեշտ իրանց համբերությունը փորձեն, օրինակ եթում են Ralphs կամ Bonds, եթե շարքը շատ երկար է, եթե դուք նայում եք, այն մարդիկ շատ վրաս գործել չունի, նայումը առաջինի եփա վերջանում, էսի արդեն ցույց է տալիս նրա ստրեսը արդեն համբերությունն էլ վերջացել է։ Ես խորին բոլ սիրելի բարեկամներ, փնության հետ շփման մեջ մտնելը Ալլա քալելուց է, որ Ալլա բարձրապես հանքիստ ջեմելով, փնության քերեցկությունը վայելելով, ես այստեղ Ալբերտ Այնշտայն ամենամեծ գիտնականի մեկ վկայությունը գուզեմ կարդալ ձեզի, որում մեջ Ալբերտ Այնշտայն գսել, որ փնությունը այնպիսի հրաշալի գերբով կառուցված է, nature constructed in such a wonderful way, փնությունը այնպիսի հրաշալի ձևով կառուցված է, եւ մեր բարդականությունն է գտնել անոր կառույցը։ Իհարկե բոլորս գիտնականներ պիտի չլանք, բայց երբ տեսնենք քիշերը հաջորդի ցերեկին, արևը կթարնա յուրաքանչյուր արև, աստղերը, արևը, լուսինը եւ այս բոլորը ի վերջո քերակույն մտքի մը, քերակույն կառույցի մը տեսավորումներն են, չէ՞։ Այս բոլորի վրա հիանալը հրաշալի բան է։ Արդեն դա շեղում է ստրեսներից արդեն։ Արդեն դո գիտեք ինչպես ծնավ, գիտեք ինչպես ծնավ փիլիսոփայությունը։ Ասկե ուրեմն շուրջ 6000 տարիներ առաջ Թալես անունով հույն մտածող մը եկեական ծովը եզերքը քայլում էր, այսպես քերեցիկ գիշերը,
Պարգյան մտիդեց դիեզերքը եւ ինքնին հարցուց։ Արդյոք ինչ է կազմված է դիեզերքը։ Առաջին հիմնական փիլիսոփայական հարցումը այս է. Ինչ է փակացած է դիեզերքը։ Եվ հույները կդամ որ շուրը, գրագը, հովը եւ ցամաքը 4 էլեմանները գային, որ հունական ամպեդոկլյան էլեմաններն էին, ցամաքը, չուրը, հովը եւ գրագը։ Եվ օթոթը։ Ինչ ասել դու հովը։ Իմիջալես բարոս հավաշիած մի կարևոր հանգամանք։ Իմիջալես զուգարաբար ասեմ։ Մինչև հույների այդ հայտնաբերել արդեն հայկան դրնաշխարում այդ գիտությունը կա։ Դրա վառ, ամենավառ վկայությունն է որպես գիտություն, որ ամիջոց մտածեմ, որ կրոնք շիսան։ Սվաստիկայի նշանը արդեն այդ խաչը որ կար, որը ունի 4-5000 տարվա պատմություն ժայռապատկերների վրա։ Այն ժամանակ ոչ ֆաշիզմ կար, ոչ բան չկար։ Դա մոռացեք։ Այս սվաստիկայի նշան նույն խաչն է, խաչը, որը 4 այդ տարերքների միասնության խորհուրդն է։ Հող, ջուր, կրակ եւ օդ։ Օդը։ Այդ նույն էլ դա 4-5000 առաջ այդ գիտությունն արդեն կար։ Արդար եւ հայկան դրնաշխարում արդեն դա կար։ Զուգահեռաբար արդեն չխորանամ, դրա մասին ոմանք շատերը լսել են, արդեն գիտեն, որ հայկան դրնաշխարից է գիտությունը տարածվել, տիեզերական գիտությունը։ Ադիկա դա պետք է մենք նշանակում, որ ինքնակողության ինքնակողության համար դեռևս կարժե է ձեր, բայց այլ բարթում բարձրացնում։ Իհարկե, իհարկե, այդ self esteem, հայը լալու հպարտությունը, իհարկե, շատ կարևոր է, սիրելի բարեկամներ, ոչ միայն հայելալու հպարտությունը, թե մենք ասկային լավ հայ լինել արդեն պրոպագանդա չեն կանոն, եւ սակայն իբրև անց լավ սկալու հպարտությունը, self esteem գսենք մենք անգլերեն, որ ինքնակովության, ինքնահավանումի, ոչ թե հիվանդակին իմաստով, նարսիսիստական իմաստով չեմ ասել, եսամոլություն, սա եսամոլություն չի, այլ արժանապատվության ներքին զգացում, որը մարդ պետք է արժեքը զգա եւ գնահատի։ Եվ զարմանալիորեն, սիրելի բարեկամներ, այդ 4 էլեմանները մենք ենք, հա, 5 էլեմանտ, 5, 4 են, 4, չէ, 8-ն են, օտո հովը, օտո հովը, ասին, օտո հովը, հիմա 2500 տարի յետքը հասել ենք մենք, որ ամբողջ դիեզերքը կազմված է 3 էլեմանները, 4-ի դեր, նյութրոն, պրոտոն, էլեկտրոն, նյութրոն, պրոտոն, էլեկտրոն, որ քիմի ատոմական փակացուցիչներն են նյութի։ Եվ հիմա անգյալ անտին գերտանք, մենք փոլորս ալիքները գազումված ենք։ Մենք խտացված էներգիայի արդյունք ենք։ Էներգիա ենք, եւ էներգիան ինքը ալիք է, եւ ոչ թե նյութ մասնավորապես։ Ամենս որ սիրելի բարեկամներ, մենք քանի մորոբե կտմիջենք մեր հայդակիրը քիչ հետո շարունակելու համար, մինչ այդ ուշադիր հետևեցեք մեզի մեր երկրորդ մասին։ Կապվեք մեզ հետ, զանգահարեք, սիրելի զանգահարեք, ակտիվ եղեք։ Զգուզեմ հիշեցնել ձեզի, որ այս հայդակիրը ուղիղ եթեր է, ձեզմը անոնք, որոնք գուզեն հարցեր հարուցել, պատասխան գուզեն ձեր որոշ հետաքրքրություններուն, մենք կզարմանանք, որ տահանգայի այս 30-35,000 հայության ներս, հայութենեն ներս մարդիկ չկան, որ ամեն ինչ հալած յուղի պես ընդունում են եւ մեզի չեն ուզեր որևէ հարցում տալ, եւ կամ ինչ գիտնամ, ամեն ինչ հստակ է երևի, կամ մենք շատ ամեն ինչ հստակ կնենք, կամ հագարակը դերևս փամ մնալ չեն կրնար, որ հասկստել ձեզի, ինչ խորիս Միկրաս մտահամասին մտածում է ընդհանրապես, երի այն օրը, որ մենք զրուցում էինք, մի հետաքրքիր հոգեբանական վիճակ էլ կա մեր հայրենակիցների մոտ, որը պետք է անկեղծ լինենք, ասենք իրար, որպեսզի հենց պատճառները վերացնենք, քանի որ մենք պատճառի վրա ենք աշխատում, յոգայի գիտությունը, այդ ուսումնքի գիտելիքները աշխատում են պատճառը վերացնելու վրա, ոչ թե հետևանք, այլ պատճառը, որ հետևանք չթողնի։ Հիմա տեսեք, սիրելի հայրենակիցներ, նաև պատճառը ինչն է ձեզ այդպես пассивության մեջ մի քիչ պահում։ Հետևյալն է, քանի որ այնպիսի շրջակայքում են ապրում մերոնք, սարերի վրա վերևներում, եւ երբ որ տուն են գալիս ինքնին աշխատանքից, մի քիչ հոգնաշշումած, կարծես արդեն ալարկոտություն է առաջանում, վեր կենալ, գնալ իրոք փոխվել,
Գալսեն հազի եկել եմ տուն պարկեմ քնեմ մեր հերոսացին նայում ժամը ինու գեսը քունի ժամը իմա մստում եմ եւ արդեն ընդհանրեն դե լավ էլ ինչ հենց այստեղ սխալ է ոչ ոչինչ կուրաս չի այդ օրերին դուք մարդ պետք է կարողանանք մարդը ծրագրավորի իր մոտեցումը փոխի օրվա ռեժիմի որպես եւ մոտեցումը փոխելով ինքը փոխի իր առօրյան ժամանակ հատկացնի շաբաթը մեկ անգամ երկու անգամ ժամուկես երկու ժամով այդ փոխվելու նպատակով ծրագրավորի որ ապահովի հետագա կյանքի իրոք բարելավումը Եվ դա ինչ որ գսես տարիքի հետ կապ չունի չունի ես վերջերս բրոշյուր մստացա որ ասին հարաճածած տարիքին իսկ մարդը տեղադրում է որ երկրորդ լեզու սովորեն որովհետեւ մարդկային ուղեղը ինքը սիրելի բարեկամներ ամբիսի հրաշալի մեկ օրգան է ամբիսի հրաշալի մեկ կորզիկ է որ որքան կորզածեք այնքան ավելի սուր կմնա Use it or lose it կսա ամերիկացին կորզածե եւ կամ գործունցուր եթե չկորզածես կգործունցնես եթե երբեք ժամերով բիդնստիկ տելևիզիոններով արչի couch potato զենգադոր այս այն դանդաղ այդ ազգատորներում վրա փանտոֆլայով պիժամայով նստիլ եւ ի՞նչ գիտնա միշտ էսա կայդագիր որ դիտեք որքան ապկե հաջույքալարն եք ձեր մտքերը գպտանան եթե կարելի այդպես հետո գիտեք ինչ է կատարվում քանի դեռ մարդը հերուսացույցը նայում է այնտեղ տրամադրված է չէ գիտակցությունը կենտրոնացած է բայց հենց որ հերուսացույցը անջատվեց մեկ էլ կզգա որ ինչ ծանրացած է ինչ շշմած է հենց ուզում է վերկենալ չի կարողանում վերկենալ ճիշտ այդ է որտեղ ժամերով նստեց հիմա այս է խնդիրը սիրելի հայրենակիցներ որ այն ինչ որ մենք հասկանում ենք որ ինչն է սխալ, այդ սխալը փոխենք։ Պաճառները հասկանում ենք, մենք պետք է կարողանանք մեր մեջ այդ ներքին նախաձեռնություն, այդ սիմվոլը լիցքը որ այո, ես պետք է փոխեմ իմ առօրյան։ Ես պետք է ինձ ժամ հատկացնեմ, գնամ, դուրս գամ, եւ իսկապես կփոխեմ։ Եկամ իրենց կյանքերը ռուտին ընթացքը փոխեն։ Որովհետեւ փոխելով է փոխվում։ Փոխելով է որ փոխվում է։ Չէին։ Առանց փոխելու չի փոխվում։ Փոփոխությունը նշмарեք ընդհանրապես դիեզերքի օրենքն է։ Կարոնը գաճորտե ամբրան թեև աս երկրի մեջ չհասկցանք թե ծմեր եկավ, չեկավ այս տարի, բայց ընդհանրապես կլիմաները գաճորտեն իրարու Երեգոն քիշերը գաճորտե ծորեգին, ինչ գիտնամ ասխերու շարժումներ այդ բոլորը սիրելի բարեկամներ փոփոխության ընդանուր սկզբունքի դակինան։ Շահիթ ու ինչպես գհասկնաս այս փոփոխության սկզբունքը։ Ստրեսային վիճակներով փոխելու սկզբունքը։ Շատ ենք շեշտե, բայց մի հատ կետ շատ լուրջ եւ շատ օգտավետ է կենտրոնացնել պիտի սովորացնեն հիմա ես կբացատրեմ ինչ է կատարվում կենտրոնացնելու միջոցով ինձ է որ գնում են ջիմ մեդիտեյշնի մասին է խոսում կենտրոնացնել եւ կենտրոնացնելը մեդիտեյշնից մի քիչ տարբեր է խոսումից իհարկե ինձ է որ այս մարզիկները գնում են սպաները որ դամբել են խփում իրանց մասունները ուժեղացնում են ուղեղն էլ մասը ամենը իրանց ուղեղը իհարկե այս մասլները կենտրոնացնելով կարող են շատ ուժեղացնեն որը մտքին օգնում է որ լավ կենտրոնացնի էլ չեն կարող իրան շփոթացնեն սկի որի մեջ չինի եթե այդ աշակերտը դպրոցի քնություն ունի կամ ստուդենտը այս տեխնիկը իր բիզնեսի մեջ, իրանց դասերի մեջ, իրանց քնության մեջ, մի խոսքով կենտրոնացման օգուտը, օգուտը եւ տարիքավորների մեջ եւ ստրեսը շու ստրեսը դուրս կենտրոնացման։ Այո։ Կարող ստրեսով կենտրոնացումը կփոճացնի հիշողությունը։ Չէ, պետք է դուրս գա հետո։ Չէ, դե դուրս գա, հետո իհարկե ես այս շատ բանը ստուդենտների եւ ջահելների ուսանողների համար խոսացի, երբ որ այսքան կարող են այս տեխնիկով իրանց կարգավորեն, որ ինչ քնություն ունեն, այլ անհանգստություն չունեն, արդյոք լավ կտան, չեն տա, շատ հանգիստ կարողանում են այդան, երբ որ հանգիստ
գնում են իրանց քնության համար, ավելի կենտրոնացած են, շատ հանգիստ կարող են իրանց քնությունից դուրս գալ։ Այդ մեկը ճշտված է, ես միշտ իսկ հիպնոթերապիայի ժամանակ անոնք որոնք կան մոռացման հարցերով իմ մոտ, շուտ մոռանում են, չէ, անոնց կտալատրեմ նախ եւ առաջ, կարելի ազինչապ ռիլաքս վիճակ ունենալ, հանգիստ, խաղաղ, որպեսի կարենա հիշողությունը շատ ավելի ծառայել իրենց այդ վիճակի մեջ, քան թե ներվային, չղային վիճակի մեջ հիշողությունն ալ կշպոտի, թե ինչը պիտի հիշե։ Այ հիմա կարծեմ ինչպես դա անենք, այ դրա համար մենք ասում ենք եկեք որ սովորեք ինչպես դա անել։ Այստեղ կամ մենք բավական երկար խոսեցանք ստրեսի մասին, կա նաև ուրիշ բաներ, որոնց գրնանք մենք օգտակար, սիգարետի կործազության դադարեցում, սիգարետի վնասներու մասին հավանորեն քիչ մը ամեն մարդ գիտե, եւ սակայն կշարունակեն ծխել, հա, հետո քիրության թեմ պայքար, քիրությունը հիշեցին քիչ առաջ սիրելի բարեկամներ, բոլոր հիվանդությանց մեկ մասին պատասխանատու է քիրությունը։ Եվ ես գիտեմ շաքարախտը, արյան ճնշումը, շնչարական պրոբլեմները, հոտային ցավերը, մեջքի ցավերը, շնչառությունը եւ այլն, եւ այդ բոլորը նաեւ քիրության արդյունք են։ Իսկ ինչ կարելի է ասել անկնության բարակային։ Այհենց անկնության, նաեւ դրանք էլ անկնության պատճառներ են լինում։ Ստրեսը, միտքը, լարվածությունը եւ մարմնի խանգարած վիճակը, ցավերը, այդ օրեցօրը, երբ որ մարդուն հետապնդում է դա, արդեն մարդը գալիս է տուն, միտքը որ խաղացի, լարված է, բնականաբար քնելու ժամը գալիս է, բայց իսկույն որ նա չի կարող աչքերը փակում, բայց չի կարողանում քնել, կամ եթե քնում է, անհանգիստ է, արթնանում քնում, առավոտյան վերեկինում ծանրացած, շշմած, չքնած, հենց պատճառն այն է, որ կուտակված ստրեսով մնում են, որ մարդը չի դուրս հանում, դրանից չի ազատվում, այդ մնալով է, որ գալիս է քունն է խանգարվում, հետո քունը խանգարվելով մարդը չի բնական հանգստությունը 8 ժամ, 6 ժամ չի վերցնում, եւ սկսում է կորուստ։ Այրենի մեջ փարմը գա, որ ես մտմդուկ կսենք մենք, մտմդուկ, այսինքն մտկերը, ծորեկվա մտկերը հաջախագի լեցնում են ուղեղը քրանանուց առաջ։ Անտադ մտմդուկ կսենք մենք, ադոր Եվ ուրեմն այդ մտմտուկի վիճակը արգելում են, որ մեկը հանկիստ քուն մտնե։ Եվ հանկիստ քուն մտնելու համար շնչառությունը որքան կարևոր է։ Շատ։ Կարող են իրանց ճիշտ շնչառությունով, երբ որ ուսումնասիրան, կարող են իրանց սրտի զարկերակը բերենցած հանգստացնել։ Այո։ Եվ շատ օգտվել է քնելու համար, եւ նրա դիմացը օրինակ, եթե մեկը արդեն շատ ջղային վիճակի մեջ է, արդեն ինքը կարող է իմանա, որ այն ժամանակ էլ որ կերակուր է ուտում, արագ-արագ ուտումը չափից դուրս է ուտում, արդեն չի կարողանում կենտրոնացնալու, առանց անդրադառնալու եւ գերանում է։ Եվ ուրեմն այդ ուտելու սովորությունն է, սիրելի բարեկամներ, այդ մասին ալ մենք երկար խոսելու ենք ցեզի, ուտելու թանթաղ ուտելու բարիկներով մասին, լավ ծամելու բարիկներով մասին, հետո գերազատերը ուրիշ բանով պիտի չսպաղես, օրինակ տելևիզիոն դիտելը սխալ է, ինչ գիտեմ, թերթ կարդալը եւ ուտելը, քանի որ իրարու կխանգարեն այդ միադեղ գործունեությունը ուտելու ժամանակ, եւ հետո փաստված է, որ եթե երբեք ուտելեն առաջ որոշես, թե որքան պիտի ուտես, ադալ կնպաստե ախորժակին։ Օրինակ 20 րոպե առաջ եթե որոշես, որ թուն բնակը լման պիտի մաքրես, փոխանակելու, որ ես կշտանալուց պիտի ամիջապես թատրի մոդելը, ադիկա ուղեղի մեջ գերեւի դեղ կբռնե, եւ քեզի կղեկավարե ուտելու սովորությունը։ Այս բոլորը կիմանանք քիտություններով միջոցով, սիրելի բարեկամներ, հետազոտություններ կան, աշխատասիրություններ կան, որոնք կքննեն, թե ախորժակը ինչպես կսկսի, ինչպես կգնա։ Այդ հարցի դեք ինչպես կարելի ասել, տեսեք, ինքը իր մեջ որոշում է, չէ՞, այս էստեղ ընդ այդ խնդիրն է, մարդ, որ ինքը իր մեջ որոշում է կայացնում,
որ ես որոշում այսպես պիտի անեմ։ Նա անում է եւ ոչ միայն այդ հարցում, եւ շատ տարբեր հարցեր ունի։ Շատ նոր հարցեր ունի։ Այսինքն որոշում, մարդ իր մեջ պիտի որոշում կայացնի, որոշի, որ այսպես պիտի անեմ։ Հիմա նույնը սա է, սիրելի հայրենակիցներ, որոշեք, որ այո, ես պիտի գնամ, իսկապես զբաղվեմ այդ ամեն ինչով, որպես իրոք այդ օգուտը քաղեմ։ Երբ որ դուք ձեր մեջ իսկապես որոշեք, այո, դուք դա կանեք անպայման։ Եթե մարդը չի անում, ուրեմն իր մեջ չի որոշում։ Գմանա իշտեմ գաղամբային վիճակի մեջ։ Նույնիսկ եթե առողջ լա, ինքը գաղամբային վիճակի մեջ է, որոշելու անգարող եւ նաեւ անորոշության մեջ գորած մարդու։ Ամեն ինչը որոշումից է գալիս։ Որոշումը պետք է կարենալ քիդակցական որոշում մարնել, որ կարենա այդ մասին որոշում առնել եւ Իհարկե մենք կարող ենք մեր հերոստատիտողներին բացատրենք։ Խնդրում եմ, այս հիմա որ բացատրում եմ, դուք երկու օր հորձեք, անպայման նույնը օգուտը կստանաք, եւ երբ որ օգուտը ստացաք, կարող եք իմանալ մնացած ամբողջ տեխնիկները, որ ձեր համար խոսալու են, նույնպես է լինելու։ Օրինակ, դուք այսօր Կերակուր կերեք, նույն ժամանակ նաթ լավ մուվի նայեք, կփորձեք, կտեսնեք ինչ ձև է կատարվում։ Հետո վաղը առավոտը դուք առանցի մուվին, առանցի հանգիստ նայեք, հանգիստ նստեք, կերակուրը կերեք, որ մտածում եք ինչ ձև է ծամում, տարբերությունը կհասկանաք։ Եսի ամենալավ փորձն է, որ դու քիդագից ուտելու եւ քիդագից ուտելու երբեք։ Ուշադրությունը շեղելով ուտելու եւ ուշադրությունը միայն ուտելու վրա, ոչինչ չնայելով ուտելու վերաբերյալ, արդեն իրոք զգան, որ համեղ է։ Անսկալաբար։ Այսինքն երբ որ շեղվում են, առանց զգալու են ուտում, մեխանիկորեն են ուտում։ Մնացած տեխնիկները նույն ձևի է գործում։ Խնդրեմ, հրամեցեք, դուք եթերում եք։ Բարևս ես։ Օ, բարևս ես։ Ես ցանկանում եմ Այո։ Ես ողջունում եմ ձեր ծրագրը եւ շատ հաճելի արտեգրանի եւ ես սպանում եմ ներկայացնել Շահենին։ Շահեն։ Պարոն Շահենի ներկայացնում շատ հաճելի է, որոշումի մասին եք խոսում։ Ո՞նց է հաստալ Տիգրանին։ Տիգրան ես քիչ եմ մտածում առաջինը նպատակ ունենալու մասին։ Չէ՞ որ մարդ պետք է առաջինը երբին նպատակ ունենա եւ հետո որոշումներ ունենի։ Ինքսինքյան Դա միասնական է աշխատում։ Շնորհակալություն ծառայության համար։ Այսինքն դու որոշում ես այդ նպատակին գնալ։ Սա միասնական է լինում, գիտեք, առանձին չի։ Որտեւ երբ որ մենք ասում ենք, որ նպատակը առանձին հարց է, այո, բարի նպատակներ հետապնդել, բայց իբայ բարի նպատակները հետապնդելուց մենք որոշում ենք այսինքն, որ այդ նպատակին գնանք։ Դա մեխանիկորեն աշխատում է ամիջապես։ Գրքին հարցն է։ Խնդրեմ, հրամեցեք, եթերում եք դուք։ Այո։ Հելո։ Այո, ռամեցեք։ Որն է channel number-ը։ 27-ը channel-ն է սփռնել։ Հա։ Ո՞, շատ ուրախ եմ ձեզ ձեր ծրագրն այում եք։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Ես համար այն օրվանից, որ ես նայել եմ, բավականին ձեզ հետ ուսումնասիրվել եմ եւ շուտի համար շատ-շատ լավ օգուտներ եմ տալել։ Դակավին շատ բան չես տեսել այ ավորի գաչիկ։ Մենք այնպիսի տեխնիկներ պիտի ցույց տանք ձեզի, որ ձեր ուղակի բնական առողջության հիմնովին օգտակար լինի։ Դա դեռ որ տեսնեմ առողջություն է գալիս վրաս։ Հադիկա, շնորհակալություն այդ վկայության համար, հադիկա։ Շատ հաճելի է, շատ։ Ապրես աղջիկ, դոնալ երևի Հումոր ունիս կյանքի մեջ, որ շատ կարևոր է։ Շուտակ զարգացնենք ավելի հաճելի։ Հա, մենք չորեքշաբթի սկսելու ենք մեր այս 10-ընթացները։ Անպայման ներկա եղեք, առաջինը այսպես ծրիգերով պիտի բացատրենք, թե ինչ պիտենք 8 շաբաթներով վրա։ Անպայման դուք գալ եկեք եւ նաեւ պիտի ասեի, որ Եթե 8 դարեկանեն վեր փոքրիկներ կան ցերմնանիքի մեջ, չես շուրջը, փերեք զիրենք կալ, որովհետեւ կամած initiate ենք զիրենք, այսինքն այդպես մոցրենք այս ընտանուր համակարգի մեջ։ Շնորհակալություն, ցերանունը ինչպես է։ Ռիտա։
Vay hiç kereci kanun ne. Abris, abris. Kişer pari ya Rab. Սիրելիներ, իմիջելոս կարևորը առաջիկ հայլ կատարելն է, հետո արդեն ինքնինքյանքը գնա, ամբողջ խնդիրը արդեն ծանրացված կամ շշմած մարդը կամ անհույս մարդը, իրոք որքան ավելի խորացած է, դժվարը առաջի այդ քայլը կատարելն է, հասկանում են, բոլորդ հասկացող եք, բոլորդ շատ լավ գիտակից եք, ասում եք, այո, որ ճիշտը սա է, մնում է, որ այո, իսկապես, ախր ես պիտի անեմ, որ ստացվի, պիտի գնամ, որ արդեն սկսեմ գնամ. Հայց այստեղ խնդիր է, որ մինչև չսկսեմ, ոչ մի բան չի սկսվի։ Գիտես Մաո Ցե-տունգի խոսքը։ Հազար կիլոմետր ճամփան առաջին քայլով կսկսի, այդ առաջին քայլը որ չարդես, այդ հազար կիլոմետրը կմնա հազար կիլոմետր։ Այո։ Եվ արդեն գնա, արդեն գնա։ Կրոջը հարցումը, որ նպատակը եւ գործադրությունը իրարու ինչպես էսի, իրարու այդ առնչված է։ Անպայման, անպայման չծուլանա մարդը, չկանք չառնի։ Հրամեցեք կրկին եթերում եք դուք, բարև ձեզ։ Բարև ձեզ, դոկտոր։ Բարև։ Դոկտոր, հաճ ուտի դուք, շատ աղոտված է ուսիքով։ Ես միշտ շնայի եմ այսիքն դուսիք պամբոզանի շատ առակ կջնայի բանաց։ Այ, այ, այ։ Առաս պատճարի ես դեմ, հաճուտ անորմալ մեկը չէ։ Հասկրալի է, որ անորմալ չես։ Այս ուտակում կա արդեն։ Ադիկա բիդիկաս, որ քեզի հնստակ, ծեվը որոշենք եւ նաեւ ձեզի սորվեցնենք, թե ինչպես այդ վիճակին դուրս պետք է ելնեք։ Գիտեք ժամանակին գսեինք, որ չգայանալի առաջ մինչեւ 10 համրը, 1, 2, 3, 4, ադիկա քիչ մը դար, այսպես նախնական դարական միջազգ ել, բայց մենք ծեվերը ունենք ձեզ այդ վիճակին դուրս անելու, չորեքշաբթի օր համեցեք խոսինք այդ մասին։ Ձեր անունը ինչպես է? Հակոբ։ Հակոբ, քեղեցիկ անուն։ Բարի եկեք։ Ջայնությունը ես ասում եմ ջայնացած է, թե արդեն կուտակված ջայնացած էներգիան է, որ մնացել է մեջը։ Այդ էներգիայի մասին է խոսքը, որ հատուկ շնչառության ձևով, արտաշնչման ձևով դա դուրս է գալիս, ու այդ կուտակված էներգիան, որ դուրս է գալի, նյարդերը հանգստանում են եւ գալիս է խաղաղություն։ Եղավ։ Գումարած այստեղ մենք քանի ռոբեներ ունենք, սիրելի բարեկամներ, այստեղ ես ունեի նաեւ ցավերու թարմանում առանց թեղի։ Այո։ Ինչպես կարելի է ցավերը թեթև ծնել շնչարական միջոցավորում եմ անցնել եւ շնչարական միջոցավ եւ նաեւ ես որ հիպնոսապուժ եմ միտք մարմին փոխհարաբերության միջոցով կարելի այդ ցավի սկացողությունը perception սկացողությունը դետեմսնալ քանի որ որևէ ցավի բարակային սիրելի բարեկամներ 75% էմոցիոնալ է ցավի գիտակցության։ Կուտակված էներգիաների ցավը։ Եվ 25% միայն ֆիզիկական է, այնպես որ մենք պիտի աշխատենք ծեր այդ 75% մտքի ասոցիացիոնը մարմնի վրա, այդ իրարու այդ շփման ջամփուն վրա է, որ պիտի գալուի լա ցավերը թարմանել։ Մի բառ օրինակ բերեմ, պարոն Սարգսյան, շատ նորմալ է։ Մարդիկ ամիջապես կան։ Ինչքան դեպքեր լինում, ասում են Ջայնացա գլուխս ցաված, ջայնացա ստամուքս ցաված, ջայնացա փորս ցաված, ջայնացա մեջքս բռնվեց։ Շատ այդպիսի արտահայտություններ կան։ Տեսեք, այսինքն միտքը, ստրեսը այն թույլ տեղը բացահայտեց, պարզապես թույլ տեղը բացահայտեց։ Ցավի միջոցով այնտեղ խանգարում կա։ Ու այսինքն սխալ վիճակը, լարված ջայնացած վիճակը անպայման միտեղ ցավ է առաջացնում, որը նշանակել է, որ դա սխալ է, մի ջղայնացիր։ Ձևում ազանշան է։ Centralization գսենք, focus, focus կլա, որ մարմնի որոշ չէ։ Դոկտոր Սախարյան, եթե TV քորթեր քեյսերը որ նայում եք, տեսնում եք լոյերները ջղայնանում են, ջաջ ասում է, ուժեղ շունչ քաշի, այնտեղից հայտնի է, որ շունչը ինչ գործ է կատարում։ Հանգստացնում է, որ իր կոնտրոլից դուրս չկա։ Դժբախտաբար, սիրելի բարեկամներ, մեր մարմնի ֆունկցիաներուն գործողությանս ամենամեծ մասը 90% ղեկավարվի մեր ինքնակործ ներվային թրության միջոցով, autonomic nervous system-ի միջոցով, որոնց վրա մենք կոնտրոլ չունենք, բացի մեր շնչառությունը։ Շնչառությունը, որ մենք բնական երբով 16-18-ը շունչ կառնենք, վարգյանը։ Ուրեմն ադիկայ է, որ ցեվով ինքնակործ երբով ունենք մենք։ Իսկ անգետուրս
Kilatsagan şınçarucunu, zoravor şınçarucunu, ugaki gnavastet sezi voroş funksiyoneri, tsaveri tetevatsman, yev ait masina vor menk yerkar khoselu enk sezi, iprev tarmanumi amenen vstaheli michots. Ayo. Ton mu vaykodinen, oksikontinen, morfinen şadaveli lave, yerek kam, hing ankam, horun şunçarnele nakhndra par açkere kot şaye yev dramatrvel kidrana tev dramatrvel yev dramatrvel vor ugi kontrol et irants zerr karog en yev pidi karena gsel yes pidi hachtem ais yerevutin ait zer mitke pidi korzadzek zer marmi vra jinshum panatsnelo amar ais polor sireli baregamner oti mech netvats khosker che Փորձառությամբ գիտենք, գիտությամբ գիտենք, բժշկական աշխարհը հիմա գիտե որ միայն թեղերով չէ որ մարդիկ կփուժվին, միայն վիրաբուժությամբ չէ որ մարդիկ կփուժվին, միայն փուսապանությամբ չէ որ մարդիկ կփուժվին, այլ նաև միտք մարմին այդ ներգործության միջոցով է որ մարդու մարմինը կրնա եւ լման վարվելագերբային փոփոխության Ես մի օրինակ բերեմ մեր հայրենակիցներին անքնության վերաբերյալ, որը շատ արագ օգնում է։ Եվ որ ժամանակին դեռ այդ գլենդելում խմբակ ստեղծել եմ պարապում են, մարդիկ այն դիգիշները որ անքունեն, խանգարվում է։ Դու ասել եմ ավելնոր մի մտածեք, դուք միայն եկեք եւ կատարեք, դուք հենց այսօրվա գիշերն արդեն կզգաք տարբերությունը, որ եկել էին։ Եկան այդ օրը ինչքան որ դեր են կարող են շնչառություն արեցին, մարմինները մի քիչ թեթևացրեցին, դժվար շատ թե քիչ բացվեցին, վերջում ռիլաքսեր անթուլացան, ու գնացին արդեն պարկած նայում էին դեմքերին զգում էին ինչպես դեմքերի արտահայտությունները փոխվում էին եւ եկան հիուսեն ու ասին դրան իսկապես ճիշտ էր ասում որ գնում ենք հիմա հանգիստ քնում ենք պարապմունքից հետո իսկ բարմագա որ անկլերենի մեջ շատ գործածական է եւ մեր բոլոր հիպնոսապուժության եւ նաեւ այլ բարականերուն օգտագործվի relaxation parne որոն հայերենը դժբախտաբար Հանգստացում, հանգստացում, թուլացում, մկանների թուլացումով հանգստացում է։ Եվ ուրեմն այդ relaxation-ը կոգնե բոլոր դեսակի հարցերով թեթևացման սիրելի բարեկամներ։ Եկեք չորեքշաբթի օր վաղը չէ մյուս օրը Monte Carlo ռեստորան ժամը 6-ին սկսյալ մենք երեքը սոմբի դլանք խորհրդակցական Ձևով եթե գուզեք, դեգադուական ձևով, մենք պիտի բացատրենք մեր 8 շաբաթներով վրա ցեզի դրվելիք թելադրությունները, բոլորովին անվճար գերբով առաջին այցելության։ Այդպես է, չէ՞ մեր որոշումը։ Անգևերջի ուզեցիք շարունակել եւ 8 շաբաթ հետեւիլ մեր 10-10-ներով պիտի տեսնեք, ու ձեր կյանքերը հիմնովին պիտի փոխվին, եթե ոչ Laman sevov, azim bir de pofi, cer varvela gerbe, cer... Zangi gali, zangi gali, anca detsin. Anca detsin. Ambes por sireli paregamner, yes şu an galem cer uşat şuramar, ay sor aveli aşkuş gerbov, hede vetsak mer, mer xosak sütyan. Ye bir de destek por sovrakan pujuşkutyan timeli araç ye verçi. Kani vor verçi da görünen timeli. Եկեք մեր մոտ եւ մենք ցեզի պիտի փորձենք օգտակար լինել։ Ամենակարևորը ձգտեք, ձգտում ունեցեք լավը զգալու, ձգտում ունեցեք նպատակ ունեցեք իրոք ուժեղ լինելու։ Այսին ասում թասիբ ինքնասիրություն։ Եվ մենք շնորհակալ ենք նաեւ Մարտինեն, որ մեր երիտասարդ աշխույժ եւ խելացի, ուրեմն այսպես տեխնիշիան այս գայանի ղեկավարող, իհարկե մեր շնորհակալություն նաեւ Համլետին։ Եվ մենք բարի քշեր կմաղթենք ցեզի տեսնվելու համար չորեքշաբթի օր ժամը 6-ին Մոնտե Կարլո ճաշարան 7-2-8-5 չիդագե 7-2-5-8 մեկ հրամեցեք եթերում եք բարև բարև ոսեք բարի եկակ ժամանակը վերջացավ Մենք համտիբելու ենք չորեքշաբթի վաղը չէ մյուսօր ժամը 6-ին
Monte Carlo ճաշարանի սրահներում մեջ եւ հոն ցեզի գզեգուցենք մեր փոլոր հայդակրի մասին եւ բարի եղեք ներգաղալալու եղա շնորհակալություն ժամանակ արդեն սպանսավեր